Բարև ձեզ Հայաստանի Հանրապետության մեծարգով վարչապետ, հարգարժան նախարարներ, մարզպետներ։ Բարև ձեզ հարգելի դեսպաններ, միջազգային առաքելությունների ներկայացուցիչներ, մրցաշարի մասնակիցներ, մրցավարներ եւ կամավորներ։ Գեղատեսիլ Սևանի ափին այսօր 2022 թվականի մայիսի 28-ին երկրորդ անգամ կայացավ Հայաստանի Հանրապետության վարչապետի գավաթ խճճուղային հեծանվավազքի երկրորդ սիրողական մրցաշարը։ Նախորդ անգամ հանդիպել էինք 2021 թվականի սեպտեմբերի 21-ին Հայաստանի անկախության օրը, երրորդ հանրապետության անկախության օրը, իսկ այսօր օրը կրկին խորհրդանշական է, Հայաստանի առաջին հանրապետության հռչակման օրն է։ Տարբեր տարիքի 365 կանայք ու տղամարդիկ, ում համար կարևոր է առողջ ապրելակերպը եւ ազնիվ պայքարներ կենսակերպը, դուրս են եկել մեկնարկ եւ 40 կիլոմետր մրցատարածություն հաղթահարելով երկու տարիքային խմբերում պայքարել ընդհանուր 15 միլիոն դրամ մրցանակային հիմնադրամի համար։ Սիրելի ներկաներ, սկսում ենք պարգևատրման արարողությունը։ Եվ պարգևատրման համար հարթակենք հրավիրում Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի տեղակալ Լենա Նանուշյանին։ Լենա Նանուշյանը կպարգևատրի 36 տարեկանից բարձր տարիքային խմբի կանանց եւ այսպես։ Երրորդ տեղն է գրավել Սեդա Ազատյանը։ Լիլիթ Արարատյան եւ Ռուզաննա Հովասարյան, խնդրում եմ կանգնեք պատվո հարթակի ետնամասում։ Չեմպիոն է դարձել Ռուզաննա Հովասարյանը, արծաթե մեդալ է նվաճել Լիլիթ Արարատյանը, իսկ Սեդա Ազատյանը դարձել է բրոնզե մեդալակիր։ Եվ պարգևատրման համար հարթակի մոտ են գրավիրում 41 տարեկանից բարձր մեդալակիր տղամարդկանց, իսկ նրանց կպարգևատրի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ Կարեն Գիլոյանը։ Համեցեք հարթակի մոտ, հարգելի մեդալակիրներ։ Եվ այսպես, պատվո հարթակի երրորդ աստիճանին է կանգնում Armen Gevorkyan-a. Artsate medal-ն է նվաճում եւ երկրորդ տեղն է զբաղեցնում Վազգեն Ղուլիջանյանը. Եվ այսպես լավագույն արդյունքը մրցաշարում ցույց է տալիս Սամվել Հովանիսյանը։ Չեմպիոնը եւ արծաթե մեդալակիրը Երևանից են, իսկ երրորդ տեղը զբաղեցրածը Արմավիրից։ Երևանից, Երևանից։ Պարգևատրման համար հարթակ են հրավիրում Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանին։ Նա կպարգևատրի 18-ից 35 տարեկան կանանց։ Խնդրում եմ մոտենալ։ Կարծում եմ այստեղ արդեն ծանոթ
հետիոտ դեմքեր կարող եք տեսնել, երրորդ տեղն է զբաղեցրել Ռիոյի օլիմպիական խաղերի մասնակից, բայց ատլետիկայից Լիլիթ Հարությունյանը։ Նա կարժանանա նաև 400 000 դրամ դրամական պարգևի։ Մասնակիցների քաղաքները երրորդ տեղը գրաված մասնակիցը Կոտայքից է Արցախի մեդալակիրը Երևանից, իսկ հաղթողը Վանաձորից։ Երրորդ տեղն է զբաղեցրել Անի Սարգսյանը։ Եվ նա անցած տարի 5-րդն է եղել, ինչպես արդեն նշեցինք, մեծ առաջընթաց կա մեր մասնակիցների մոտ։ Ոսկե մեդալակիր է դարձել Նարե Ղարիբյանը, որը անցած տարի 2-րդն էր։ Ընդ որում Նարեն նույնիսկ ձմռանն է մարզվել և պատրաստվել է 2-րդ մրցաշարին ու փաստորեն արդյունքը կա, նա այս անգամ լավագույնն է իր տարիքային խմբում։ Եվ իհարկե լուսանկարի մասին չենք մոռանում։ Շնորհավորում ենք։ Այժմ պարգևատրման համար շարտակի մոտ ենք հրավիրում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Նախ կպարգևատրվեն մրցաշարի ամենատարեց մասնակիցները։ Եվ այսպես մրցաշարի ամենատարեց կին մասնակիցը Ալմաստ Մուրադյանն է։ Ծնված 1973 թվականին։ Մրցման ամենատարեց տղամարդ մասնակիցն է Գյորգի Մարկոսյանը, ծնված 1953 թվականին, այժմ Հայաստանի Հանրապետության վարչապետը կպարգևատրի մինչև 40 տարեկան տղամարդկանց խմբի լավագույններին։ Եվ այսպես, պատվոարտակի երրորդ աստիճանին է կանգնում Անանյա Ոսկանյանը, Երևան։ Այս տարիքային խմբում երկրորդ արդյունքն է ցույց տալիս Սերգեյ Պողոսյանը, Երևան։ Որի դեպ անցած տարի նորից երկրորդն էր, ամրագրել է իր տեղը կարծես թե։ Տարիքային խմբում լավագույն արդյունքը ցույց է տվել ու ոսկե մեդալը նվաճում է Պավել Ստեփանյանը, Կոտայք։ Նախորդ անգամ Պավելը 4-րդն էր։ Պարոն վարչապետ, հիշատակի լուսանկար։ Շնորհակալ եմ շատ, հարգելի ներկաներ, հարգելի մասնակիցներ, մրցաշարի, հարգելի մրցանակակիրներ, նախ ուզում եմ եվս մեկ անգամ բոլորիս շնորհավորել,
մայիսի 28-ի Հանրապետության օրվա առիթով և պիտի ասեմ, որ վարչապետի գավաթ մրցաշարը ի սկզբանե հենց այդպես էլ պլանավորել ենք, որ ամեն ձևի հետ կապված գավաթը տեղի ունենա մեր պետականության համար կարևոր նշանակություն ունեցող օրերին, և իհարկե սկզբնական շրջանում որոշակի տեղաշարժեր կլինեն, միջև մրցաշարերը իրենք արդեն տեղավորվեն ավելի հաստատուն տրամաբանությամբ։ Ես ուզում եմ իսկապես մեզ շնորհավորել բոլորիս, որովհետև այս մրցաշարերը կայանում են, և ամեն տարի մենք տեսնում ենք, որ մի փոքր ավելի մասնակիցներ ունենք, և ես ուզում եմ ասել, որ մենք շարունակելու ենք մրցաշարը, բոլոր մրցաշարերը լինելու են ավանդական, մրցանակային հիմնադրամը չի պակասելու առնվազն, և պիտի հույս ունենանք, որ սա պիտի նպաստի, որ մեր երկրում ավելի շատ մարդիկ զբաղվեն սպորտով, առողջ ապրելակերպը դառնա կենսակերպ, և մեծ հաշվով կարողանանք նաև մասսայականացնել սպորտը, և նաև հույս ունենանք, որ սա պիտի նպաստի, որ ոչ միայն մրցաշարերի առիթով մարդիկ հեծանիվ վարել, այլև առօրյա կյանքում։ Ժամանակակից աշխարհում ընդհանրապես խցանումների պայմաններում մասնավորապես հեծանիվը իհարկե կարող է հետաքրքիր, օգտակար, առողջարար այլ ընտրանք լինել, և մեր նպատակներից մեկը հենց դա է՝ խթանել առողջ ապրելակերպը, խթանել ֆիզկուլտուրան, խթանել սպորտը։ Ես շատ ուրախ եմ, որ նաև մրցաշարերը արդեն իրենց տեղն են գտնում ավանդական խճուղային հեծանվավազքի անցկացման վայրը Սևանն է, դպրոցական վազքի թիմային տեղը արդեն որոշել ենք, որ կլինի Պարզլիճը, նաև թենիսի սեղանի, թենիսի մրցաշար ունենք, որը դեռ մշտական տեղ չունի, բայց նաև հնդածս կորոշենք, նախնական առաջինը տեղի ունեցել Չարենցավանում, Վասկինը Էջմիածնում, և սա նաև որոշակի Հանրապետությունում մրցաշարային աշխարհագրություն ապահովելու նպատակ ունի։ Կրկին անգամ ուզում եմ շնորհավորել բոլորիս Հանրապետության օրվա առիթով, և հույս ունենալ, որ ամեն տարվա հետ այս մրցաշարի մասնակիցների թիվը կլինի ավելի ու ավելի շատ, ամեն տարվա հետ մեր տրամադրությունը կլինի ավելի ու ավելի լավ, և պիտի նաև, քանի որ խոստացա, պիտի նաև ընդգծեմ, որ այստեղ մի փոքր անարդարություն տեղի ունեցավ, որովհետև տարեց մասնակցի համար նախատեսված մրցաշարը իրականում ստացավ երիտասարդ մասնակիցներից մեկը, բայց սրա պատճառն այն է, որ այս տարի մեր տարեցները իսկապես պասիվ են գտնվել, հույս ունեմ, որ մենք լրացուցիչ խթանք կկարողանանք մտածել, որպեսզի նրանք նույնպես իսկապես տարեցները մասնակցեն և մրցանակների արժանանան։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել արդեն մշտական գործընկերները ձեռք բերում վարչապետի գավաթ մրցաշարը, մասնավորապես հեծանվավազքի մրցաշարը, ուզում եմ շնորհակալություն հայտնել Հարավ Կովկասյան երկաթուղի ընկերությանը, ռեյր ընկերությանը, որոնք հենց մեկնարկից ուղեկցում են, ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր կազմակերպիչներին, ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր մրցավարներին, որովհետև մրցավարները շատ կարևոր են մեր մրցութային ամենակարևոր պայմաններից և ցանկություններից մեկ այն է, որ մրցումները տեղի ունենան կատարյալ արդարության պայմաններում, և որևէ կասկած չլինի, որ իսկապես հաղթել են ուժեղագույնները, և ուզում եմ ուրախություն հայտնել նաև, որ թեև մենք ըստ էության արդեն կրկնակի մրցանակակիրներ ունենք, մենք մրցանակակիր ունենք, որը երկու տարվա ընթացքում 3 մրցանակ է, ավելի ճիշտ էլ 2 տարին չէ լրացել, 2-ը հեծանվավազքից, 1-ը վազքից, բայց նաև ուզում եմ հույս հայտնել, որ նրանց օրինակը պիտի ոգեշնչի այն մարդկանց, ովքեր նախկինում առիթ չեն ունեցել մասնակցելու այս մրցաշարերին, և անպայման բոլորից սպասում ենք։ Եվ ուզում եմ խնդրեմ կազմակերպիչներին, հատկապես
կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը, որ մենք ամեն ինչ անենք, որ տեղեկատվությունը հասանելի լինի բոլոր պոտենցիալ մասնակիցներին եւ ընդհակառակը քաջալերենք, որ ամեն տարի ավելի ու ավելի շատ մասնակիցներ մասնակցեն մրցաշարին։ Շնորհակալ եմ բոլորիցդ, բոլոր կազմակերպիչներին, բոլոր մասնակիցներին եւ շնորհավորում եմ բոլորիս։ Շնորհակալություն։